Ես հիմա ճիշտ ասած փնտրում եմ սոցիալական որոշակի շերտերի ներկայացուցիչների մեր գործողությունները ավելի հասցեական դարձնելու համար, կփորձենք մաքսիմալ հասցեական լինել եւ արդյունավետ լինել, որովհետեւ արդյունավետությունը ամենակարևոր խնդիրն է։ Տեսեք ինչ պրոբլեմ կա։ Մենք գիտենք, որ ճգնաժամային իրավիճակներում, երբ որ աջակցություն, օգնություն, այսպիսի բաներ են բաժանվում, միշտ ի հայտ է գալիս շատ ճարպիկ փոքր խումբ, որը կարողանում է տարբեր միջոցներով իր մոտ կենտրոնացնել այդ շրջանառվող աջակցությունը։ Հիմա մեր խնդիրը պարզավոր, մենք պետք է աջակցենք, բայց մեր խնդիրը, կարևոր խնդրի կարևորագույն հատվածն նրա, որ արդյունավետ լինի այդ գումարները, օգնությունները հասցեական լինեն, հասնեն այն մարդկանց, ովքեր դրա կարիքը իսկապես ունեն։ Այսօր տենց որոշեցի սենց այս տրամաբանության մեջ ուղղակի ձայնագրեմ, դեռ մտածում եմ նույնիսկ չձայնագրեմ, բայց մտածում եմ, որ կարող է հետաքրքիր դեպքեր լինեն, որոնք մեր հետագա աշխատանքների որոշումների կայացմանը հիմնավորումներին համար որպես փաստարկ անհրաժեշտ լինի։